Երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթի ու հինգ շաբթի պատգամավորներին հրավիրում են դահլիճ ու սկսվում է խորհրդարանական շաբաթը։ Պատգամավորները քարորիայի սիրելի օրեր ունեն, ոմանք նախընտրում են սկիզբը, ոմանք անհամբեր են, թե երբ է ավարտվելու։ Հինգ շաբթին պետք է ասեմ, որ արդեն հոգնած ենք լինում, այսինքն խոսքը նրանց մասին, ովքեր իսկապես այդ աշխատանքով աշխատում են։ Ամենահետաքրքիրը հավանաբար հայտարարությունների եւ կառավարության հետ հարցի պատասխանը, որի ընթացքում զավեշտալի իրավիճակներ են լինում եւ կարողանում են պատգամավորները լիցքաթափվել։ Պատգամավորական աշխատանքը մանդատը կրողների սրտով է, իրենց քաղաքական գործունեության կարևոր մասն են համարում։ Ասում են, օնեստիր լինելը բարդ է, բայց հաճույքով են գնում խորհրդարան։ Սա թատրոն չէ, սա քաղաքական պայքար է որոշակի նպատակների համար։ Իմ կյանքի սկզբունքը հետևյալն է՝ միշտ լինել այնտեղ, որտեղ ես ինձ կոմֆորտ եմ զգում։ Ես ինձ լավ եմ զգում այդ գործի մեջ, բայց միջավայրը ես շատ ծանր է, դրա համար կաթումացումն անհրաժեշտ։ Ոմանց գրավում է օրենսդրական առաջարկներով հանդես գալու հնարավորությունը, մյուսներին՝ քվյարկության ընթացքը, բայց պատգամավորները գրեթե միաձայն վստահեցնում են, անձեռնմխելիությունը վաղուց արդեն կորցրել է գրավչությունը։ Ես միշտ անձեռնմխելի եմ եղել, ես իմ երկրում եմ ապրում, ես չունեմ բիզնեսներ, չունեմ այնպիսի ահռելի հարստություն, որի համար վախենամ գիշերը հանգիստ քնել։ Ինձ կոնկրետ չի գրավել անձեռնմխելի լինել, որովհետև մինչև պատգամավոր ընտրվելս էլ փաստաբան եմ եղել, փաստաբաններն էլ որոշակի պաշտպանվածություն ունեն։ Երբեք այդ խնդրը չեմ ունեցել, ես ուրիշ պատգամավոր չգիտեմ, որ ավտոբուսով կամ երթուղայինով է քաղաքում պտտվում։ Արաբգիրից Պրոսպեկտ, Պրոսպեկտից Կոնգրես, Կոնգրեսից Արաբգիր երթուղով։ Անձեռնմխելիությունը դա հոգեվիճակ է, ներքին ազատության հետ պայմանավորված հարցը։ Ես իծն եմ անձեռնմխելի։ Այստեղ նրանք են, ովքեր հիմնականում սիրում են քաղաքականությունը, իսկ խորհրդանի ներսից ավելի պարզ է երևում քաղաքական պատկերը, վստահեցնում է Մարգարիտ Եսայանը։ Պատգամավորները գիտեն, ինչու են խորհրդարանում։ Այսինքն, եթե մարդը ունի ասելիք, պատգամավորի աշխատանքը պետք է նրան դուր գա միանշանակ։ Լինել, որ ասում եք, տարդերին տարման է արվում, մատիս մի փոշի արվում, դուք ես հանգիստ ես զգում։ Ես երբեք չէի երազել կամ չէի մտածել, որ կլինեմ ազգային ժողովի պատգամավոր, որովհետև յուրաքանչյուր են իրավաբանականի ուսանողը համալսարանի միակ երազանքը դա քննիչն էր, փաստորեն քննիչից դեպի պատգամավոր ընդամենը մեկ քայլ էր։ Եվ այսպես օգտակար լինելու ցանկությամբ քաղաքականությունը սիրելով պատասխանատվության ծանրությունից գող ավարտվեց հերթական քարորյան։ Աննա Գրիգորյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։